Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն, անշարժ գույք գնել է, այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքը և ձևակերպել վարկը, ի դեպ նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը, Elevated Living Realty։ Մեր գործընկերն է Պասադինա քաղաքում գործող LA Few Hair Clinic-ը, 21-րդ դարում ճաղատությունը այլևս խնդիր չէ, երբեմնի խիտ մազերը հնարավոր ու կարելի է հետ վերադարձնել։ Այս հարցում ձեզ կօգնեն մազերի փոխպատվաստման նորագույն լուծումները։ Ժամանակակից տղամարդը չի կարող նման խնդիրներ ունենալ, վստահեն LA Few Hair Clinic-ում։ Վերջին տարիներին Շուշանը Չարենցավանում գտնվող այս տանն ապրում է իր 36-ամյա առողջական խնդիրներ ունեցող աղջկա Անուշի հետ։ Ես ունեմ առողջական խնդիրներ, աղջիկս իմ հոր մահից հետո առողջական խնդիր ունի։ Շուշանի խոսքերով աշխատանքի միջոցով քիչ թե շատ կարողանում էին իրենց առօրյա ֆինանսական խնդիրները կարգավորել, սակայն ավակ աղջկա խնդրանքը մերժել չկարողացավ։ Մեր աղջիկը եկել ասել, մամ, վարկա պետքը, պետքա։ Մենք ես էլ որպես վկա վերցրել եմ, հիմա մեկ նուծում ամեն չէ։ Այսօր երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Շուշանը կպատմի իր հաղթահարած և շարունակվող դժվարությունների մասին։ Մի կողմ քաշված կիսաբաց լուսամուտներից ներս։ Մի կողմ քաշվելով մեր այսօրվա հյուրը կարծում էր, որ խնդիրները այդքանով կսահմանափակվեն, բայց դրանք անլուծելի դարձան։ Մեր տաղավարում այսօր Շուշանիկ Նախդալյանն է դիմավորել։ Բարի երեկո Տիկին Շուշանիկ, ո՞րն է եղել պատճառը, որ դուք կարծել եք, որ մեկուսանալը ձեր աղջիկներից մեկի հետ և որև մեկին նեղություն չտալը, գլուխը կախ ապրելը հարցի լուծում է։ Սկզբից ասում, որ եմ գցել, տեղաշորից ասում, աղոթել եմ, մենք վատ վիճակի ենք երեխուց հետ, աղջկանուց հետ, իրան հոգեկան պրոբլեմներ կա, դրա դա սկսվել է, պապան, մաման, որ մահացած է եղել, պապան խնամող չի եղել, վերջի մամենտի եկել է մեր տուն, դրանից հետո, որ պապան մահացել է, մեր այս աղջիկը վատացել է, ոտերը թուլացել է, մեկ էլ ես հաղթահարել եմ, բժշկի եմ տարել, լավ է։ Ո՞վ է ասում լավ է։ Դե, որ ոտի վրա կանգնել է։ Տիկին Շուշանիկ, վերջին անգամ երբ է եղել բժշկի մոտ ձեր աղջիկը։ Մեր աղջիկը գնում է դեղորանք ստանում է գալիս է։ Բայց բուժ հետազոտության, զնման, վերջին անգամ։ Դե հարցրել է բժշկը, ոնց եք ապրում, ինչ եք անում, լավ, 2010 թվականի մայիսին, պարոն Մուրեզյան։ Այդքանը լրիվ հարցրել։ 12 տարի առաջ էլ վերջին անգամ բուժ հետազոտություններ անցել աղջիկը և դուք ասում եք նա լավ է։ Ձեր բնավորություն տեսակը ես հասկանում եմ այն կանանցից է, որը փորձում է որևէ մեկին չխանգարել հնարավոր։ Ես չեմ, ուրիշին չեմ խանգարում, ես ուրիշի գործերով չեմ զբաղվում, սովածել եմ, ծարավել եմ, ես ինձանով զբաղվում եմ։ Ինչի, որովհետև տեսել եք, որ այն ինչ որ խնդրել եք, ցանկացել եք, որ ձեզ օգնեն, կամ բարձրաձայնել եք ձեր խնդիրների մասին, երբեք չի լսվել։ Դե որ ասել եմ, չի եղել, ես էլ չեմ ասել, ես ինձանով մնացել եմ։ Այդ ախտորոշումը, որ դուք քիչ առաջ բարձրաձայնում էիք ձեր դստեր առողջության վերաբերյալ, որտեղից, ով է դրել, որ հայրիկին տեսնելուց հետո է նրա մոտ դա եղել։ Եկել է պապան, եկել է մեր տուն, մաման, որ մահացել է, ծնողը։ Մենք 4 երեխա ենք եղել, մեծը ես եմ։ Իմ պապան ամեն ինչը մել, ես որպես սիրտս խղճ է եղել, ամեն ինչը մել, ես ծնողի պարտականությունը ամեն ինչ էլ արել եմ։
Հա, դե հիմա մաման որ մահացելա, ես գնացել եմ խնամել, երեխեքներ եմ մեր գնացել, քույր աղբերուսել եմ գնացել, հիմա որ եկելա մահվանից հետո մեր այս աղջիկը վատացելա։ Ուզում եք ասել, մինչև ձեր հայրիկի մահը, ձեր դստեր մոտ երբևէ որևէ առողջական խնդիր չի եղել ու դուք դա չեք նկատել։ Քանի տարեկան էր աղջիկը։ 20 տարեկան։ Ուհ։ 20, մինչև 20 տարեկան խնդիր չի ունեցել Տիկին Շուշանին։ Չէ, տհենց չի եղել, տհենց չի եղել, որ տհենց ագրեսիվ դառնա ամեն ինչը։ Հիմա ապրում ենք էլի։ Հիմա ի՞նչ կերպ է պահում իրեն։ Տունը մնում է, հա, դեղորանք տալիս եմ, հա, վեր քնի, այդքան ոչ մի բան չանում։ Բայց կարևորը տալիս եք դեղորայքը, որտեվ նման դեպքերում ավելի բարդ է մշակույթը, որ ծնող ասում է իմ երեխային այդքան դեղեր չեմ տա, եւ բոլոր գործընկերները միաբերան են այստեղ, միակարծիք են, որ դեղը չտալուց ավելի լավ չէ վիճակը, քանի որ կա այստեղ բարդացված հիվանդություն եւ պետք է դեղորայքային բուժում լինի։ Ձեր թույլ տվության բարձրաձայնենք, ինչի մասին է խոսքը, Տիկին Շուշանիկ։ Դե պարը բարձրաձայնում եք, բարձրաձայնեց եք։ Դուք գիտեք հիվանդության անունը, դուք գիտեք։ Գիտեմ, որ ներվային է, գիտեմ։ Ախտորոշումը գիտեք ինչ է։ Հա, գիտեմ, որ այս թղթի վրա ինչ որ ուղղակի գիտեք, որ ձեր խոսքերն եմ ասում, ներվային է, ուրիշ ոչինչ։ Տիկին Մեհրաբյան, ինչի մասն է խոսքը։ Մասնագետը հոգեբույժ, այո, խաղված ունեն հոգեբուժարանիստ Տիկին Շուշանիկը եւ ախտորոշումը շիզոֆրենիա պարանոիդ ձև ցնորազառանցական համախտանիշ։ Սա կարճ կոնկրետ ուզում եմ հասկանալ, կարող է լինել մահացած մարդուն տեսնելուց հետո, թե ոչ։ Դե այստեղ կա բարդացված ժառանգականություն, այսինքն մահացած պապիկը, որի մասին խոսվում է հիվանդության նկարագրի մեջ, կարող է լինել այն նպաստող հանգամանքը, որ քնած, եղած խնդիրը գլուխ բարձրացնի, քանի որ նույն նկարագրության մեջ բժիշկը գրում է, որ զարգացումը ընթացել է համաչափ, հանգիստ, առանց արտառոց երևույթների, բայց պապիկի մահից հետո գլուխը բարձրացրել իվանցյունը, չնայած որ առաջի տողում կարծես բժիշկ Մանուկյանն էլ է ծանոթ, գրված է ժառանգականությունը բարձրացված է, այլ ով ձեր ուրեմն ազգի մեջ ընտանիքում ունի նման հիվանդություն, Տիկին Շանիկ, հայրը կամ ձեր ծնողները։ Չէ, մեր չունենք։ Հայրիկի կողմից։ Մեր կողմից չունենք։ Հայրիկի կողմից։ Չգիտեմ։ Ձեր հայրիկի չէ, երեխայի հայրիկի կողմից։ Էդի չգիտեմ։ Չի, էդի չգիտեմ։ Գիտեմ, որ ինքը։ Բայց բժշկին մի բան պատմել է, չէ՞, Տիկին Շանիկ։ Ներվային եղելա։ Էդ գիտեմ, բայց ուրիշ բաներ չգիտեմ։ Ահա, տեսեք, հերու չգնացինք։ Առնվազն ձեր սկեսրայրը որոշակի խնդիրներ ունեցել է, որի մասին դուք գիտեիք։ Էդ գիտես ինչի համար իր մամանացելա, որ տունը փլվելա, գուլուխ մնացելա տակին, դրա համար ներվային։ Տիկին Շուշանիկ, դուք բժիշկներին հավատում եք։ Հա, ինչի՞ չեմ հավատում։ Իսկ բժիշկներին ավելի շատ եք հավատում, քան ժողովրդական բժշկությանը, հեքիմներին, այն մարդկանց, ովքեր, չգիտեմ, գուցե շատ ավելի համոզիչ են խոսում, բայց երբեք արդյունքի չեն հասցնում։ Էդի։ Տեսեք, որևէ մեկը ձեզ այս տարիքում դժվար կկարողանա փոխել, բայց միևնույն ժամանակ իմ ցանկությունը մեկն է, Տիկին Շուշանիկ ջան, ձեզ օգնել, բայց մինչև դուք չընդունեք, որն է խնդիրը։ Ընդունում եմ, ընդունում եմ։ Դժվար կլինի այդ օգնությունը ցույց տալ։ Այդ դեպքում, Տիկին Շանիկ, ինչու է նույն 2010 թվականին հրաժարվում ստացիոնար բուժումից, որ աղջիկը բուժում ստանա հիվանդանոցում, այլ սկսում եք տանը ընդունել դեղորայք, հրաժարվել եք, չէ՞։ Մեհրաբյան, գներեք, ես այդքան եմ հարցը ներերեցում եմ խնդրում, ես հարցը այդքան էլ տեղին չեմ գնահատում, եթե խոսքը գնում է այն ախտորոշման մասին, որը նշվեց, խոսքը գնում է ըստ էության քաղաքացիության ու անգործունակության մասին։
ճիշտ եմ չի հասկանում։ Այսինքն եթե նման տեսակի ավտորոշում ունի, անձի տեղին լինել չլինելը հասկանամ, նոր անգործունակությանը պատասխան։ Որտեղ տվյալ դեպքում եթե քաղաքացին անգործունակի եւ չունի համապատասխանաբար խնամակալություն, ամբողջ պատասխանությունը այսինքն այստեղ պետության վրա է եւ հանձինս այն հաստատության վրա, որը տվել է այդ ավտորոշումը, որովհետեւ ի գիտություն բոլոր մեր քաղաքացիներին հոգեբուժական հաստատությունում տեղավորված հիվանդները, այդ բժշկական լեզվով ասած պացիենտները 20 թե 21 օր օրենքով բուժվում են, պետք է բուժվեն, հետո եթե որևէ արդյունք չեն ունենում, նրանք նորից պետք է բուժվեն, բայց 21 օրվա ընթացքում եթե տենում են արդյունք չկա, նրանք ունեն պարտավորություն, որը երբեք ես դեպք չեմ լսել, որ նրանք դա օգտագործեն։ Նրանք պետք է դիմեն դատարան, դատականացիաններ։ Ես բառացի մեջ բերում եմ քաղվածքից, որ տիկին Շուշանիկը իր աղջկա Անուշի համար հրաժարվել է ստացիոնար բուժումից եւ հարցը պարոն Մուրադյանի հեքիմներին հավատալ չհավատալու մասին էր, այսինքն բուժումից հրաժարվել է, նշանակում է ես էլ իմ փորձիվեմ հենվում, որ նման ժողովրդական չգրված օրենքների համաձայն, ինչպիսիք որ տիկին Շուշանիկը իր խոսքով ներկայացնում է, որ ուղակի ներվային է, հա, ձևակերպումը իմը չէ, մարդիկ փորձում են մի ամբողջ հոգեբանություն ու հոգեբուժություն տեղավորել այդ բարի մեջ։ Բայց արդյոք ստացիոնար բուժումը կօգներ։ Դուք գիտեք դեպք, երբ որ այդ ախտորոշման պանձը անցնի ստացիոնար բուժում ու օգուտ տա, օրինակ ես չգիտեմ, զուտ ուզում իմանալ։ Պարոն Ուրիջանյան, իհարկե պետք է այս ախտորոշումը ավելի խստությամբ, ինչպես պարոն Դավթյանը նշում, անցնի ստացիոնար բուժում։ Բայց արդյունք կա, ուղղակի մեր երկրում հոգեբուժարանը մեկուսարանի հետ է համասարացվում ավելի գեղեցիկ անվանումով։ Բուժման մասին դե շատ լավ կլինի, եթե չէ, բացի դա, տեսեք, նաև պարոն Դավթյան որոշակի բան, որ ասում եք պետքա, այո, պետքա լինի հաստատության վրա այդ բուժում նշանակել, որովհետև տիկինը կարծում եմ դեղերն էլ տալիս է միայն դրա համար, որովհետև աղջիկը ագրեսիվանում է, եթե ինքը չագրեսիվանար, միգուցե այդ դեղերն էլ չէր տա։ Իսկ այդ դեղերը անկախ այդ պահին վիճակից ագրեսիվ թե չէ, իրանք անընդհատ պետք է անթոնվեն, որպեսզի գլուխ չբարձրացնի։ Բայց արդյոք ագրեսիվանում է, եթե դեղերը չեք տալիս։ Ասլա, որ դեղերը չխմի, կվատանա։ Երբևէ եղել է, որ օրինակ ինչ որ պատճառով չտակ դեղը կամ ուշացնեք դեղը եւ դուք տեսնեք ինչ նկատի ուներ բժիշկը։ Դե եղելա որ 4 ամիս չի խմել, լավ է եղել։ Հիմնել որ վատացլա նորից գնացլան բժիշկի մոտ։ Այ այդ վատանալ ասված է, ինչ էր անում տիկին Շուշանիկ։ Չէր կարողանում քնի, ջղայնանում էր։ Ջղայնության ժամանակ ինչ որ բաներ թույլ էր տալիս իրեն։ Ոնց որ մի բան կջղայնանար, կասեր, ես բանը չեմ ուզում, վատտան կասեր։ Ձեզ հրել, կոտրել, ինչ որ ձեր նկատմամբ։ Ես ուզում եմ ձեր ուղիղ հարցին վերադառնալ, որ ասեցիք, այս ախտորոշումը շիզոֆրենիա, դա անպայման ժառանգական է թե ոչ, ճիշտ եմ, չէ՞ հասկացել, նման հարց մի քիչ առաջ դուք բարձրաձայնեցիք։ Գիտեք ոնց, այո, կարող էր վախենալ եւ շիզոֆրենիան լինել, 50-50% է, 50% դա ժառանգապար այո անցնում է, 50% կարող է որ լինի վախից, անպայման չի։ Հիմա տեսեք, կինը չի կարողանում քթնել թե ով կա հայրական կողմից, մայրական կողմից, հա, բարթացված ժառանգականությամբ, եւ կարող է ինքը իրոք չկարողանալ գնահատել, եւ վերջապես այդ սկեսրարը, սկիսուրը լինեն մեծ տարիքում եւ ինքը չկարողանա դա գնահատել։ Դուք չի գտնում թե բժշկին ասել է, որովհետև առանձին են եղել, բայց հանրայնացման մեջ իրավունք ունի չասելու։ Կարող է եւ այդ տարբերակը, ուզում եմ ասել, անգամ եթե ընդունենք այն իդեալական տարբերակը, որ ժառանգականությունը բարդացված չէ, մենք ունենք դեպքեր, որ այո, շիզոֆրենիան զարգանում է հենց իրավիճակը հասկանալու համար ծագումնաբանությունը հիվանդության կարևոր էր այնքանով, որ արդյոք շրջապատում հասկանում էին ինչի մասին է խոսքը, թե ժառանգական է, թե ձերկբերովի, հարցի այդ շեշտադրումը այնքան էլ կարևոր չէ։ Ինձ համար կարևոր էր նաև ձեր աղջկան լսել, մյուս աղջկան, ով այսօր ձեզ հետ չի ապրում, նա երկուսից փոքրն է, Եվային է խոսքը վերաբերում, մենք նրա հետ զրույց ենք ունեցել, եկեք լսենք մի հատված։ Քույրիկս է, հիվանդ է, առողջական վատ է, դեղորայիք է օգտագործում, առողջապես չի կարող աշխատել,
մտավոր, ասենք, ինքը որ ուզեն աշխատի, տենց չի կարող։ Աշխատում ամենակ մայրս եւ երկուսով տենց գոյատևում են։ Մայրս է մեծ է արդեն, իրանց հետ չեմ էլ ապրում, ես առանձին եմ, սոցիալապես վատ են, տենց կարող եմ ասել։ Քույրիկս լախից առաջացել իր մոտ, պապիկիս մահից հետո առաջացել է հոգեկան բան մոտը, էլ հոգեպես ինքը վատ առողջ է, դրանից հետո իր ոտքերը սկսեցին, այտենց մարմնապես ինքը վատ իրան զգաց, ինչքան կարողացել ենք բժշկի մոտ, բժշկի հսկողության տակ, բուժման այդ ձև, էլ ես ինքս աշխատել եմ այդ վաղ իմ աշխատավարձով, ասենք հիվանդանոց, բժիշկ, այդ ձևի ինչքան կարողացել եմ ես այդ վաղ աջակցել եմ իրան։ Տեսանյութի հետ կապված տիկին Եվայի խոսքին արադարան, որտեղ հիմա ես կարծում եմ ամբողջ ազգաբնակչության տագնապային մասը, ովքեր բնավորության տագնապային են, վախից առաջանում է շիզոֆրենիա, արտահայտությունը կվերցնեն և կահաբեկվեն։ Վախը պաշտպանական հույզ է և մեր օրգանիզմը պաշտպանում է տարաբնույթ, տարբեր վտանգներից։ Այստեղ մենք խոսում ենք հոգեցունց իրադարձությունից, երբ անձը կարող է հարազատ ի կորստից արկա քնած հիվանդությունը արթնանալ, որովհետև ոչ մի վախ չի ծնում անձի խանգարում։ Սա ինձ թվում է պետք է ազգաբնակության գրագիտության համար կրկնել 10 անգամ։ Ինձ համար հասկանալի չի, ինչեր մարդիկ խուսափում ու ամաչում այդ ժառանգականությունից։ Որովհետև հնուց եկած այդ հենց այդ ժողովրդական վերաբերմունքը, այսպես ասած, առավել եւս հոգեբուժական խնդիրներ ունեցող մարդկանց հանդեպ մի տեսակ սենց սուբորդինացիա դրել, ստորա տասում ադրել է բոլորը ինչ-ինչ պատճառներով, որը այո, գրագետ մարդի երբևէս չպետք է ենթադրենք կնոջ նախկին ամուսնու, չգիտեմ, մորաքույրը ուներ, ինչ ամոթ բան կա դրա մեջ։ Դեսեք, դա ռետորական հարց է, որը հնչում է, ինչը մենք տալիս ենք ու դրա պատասխանը դեռևս չենք կարողանում ստանալ առնվազն վերջին 11 տարվա ընթացքում։ Ես հարցնեմ պարոն Նուրիջանյան, պարոն Նուրիջանյան, որքանով դուք կշվվեք, հա, եթե ընտրություն ունենաք կատարելու հոգեբուժական խնդիր ունեցող մարդուն և չունեցող մարդուն, եթե ձեզ ընտրության հնարավորություն լինի, միևնույն է, թե ենթագիտակցորեն, թե գիտակցաբար, ավելի ձեր համար նախընտրելի կլինի։ Ես ոչ միայն շփվել, ես շատ աշխատել եմ նման խնդիրներով։ Մենք էլ շփվել եմ աշխատել, ես ասեցի զուտ։ Ես աշխատել եմ հանրային պաշտպան ու պատկերացրեք կախված այդ շփման այդ հակառակը։ Որոշ դեպքերում, երբ որ դուք տեսնում ես, որ այդ մարդկանց պարզապես տարել են հոգեբուժարանում, այսպես վանդակի մեջ են պահում, ուղղակի անունն է բուժարան, ուրիշ ոչինչ, հակառակ ավելի շատ է ասում, տեսեք, ավելի շատ տեսնել, այնտեղ ինչ է կատարվում։ Իրավական տեսանկյունից եք ասում, ու այո, հենց այդ մարդիկ ավելի շատ կարիք ունեն պաշտպանության եւ այլն, բայց ես զուտ, հա, կենցաղային մակարդակով ցանկացած հասարակ քաղաքացի բնականաբար այդ ընդդրությունն ունենա։ Ընկերներ, տեսեք, կառնվազն վերջին 11 տարում մենք այդ քննարկում ենք ու պիտակավորումը որտեղից է գալիս այդ արտահայտության պատասխանը մենք դեռ չունենք, բայց վստա դա մի շատ ավելի մեծ խմբի մոտ է, քան այն հովերով ապրող մարդկանց, ովքեր կարծում են, որ մենք արդեն Եվրոպայում ենք։ Այդ մարդկանց մեծամասնությունն ապրում է Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանի ամենակենտրոնում։ Իսկ հիմա մեր եթերում դաթար, որից հետո մենք վերադառնում ենք տիկին Շուշանիկին և նրա դստերը, ինչու են նրանք կանգնած այսօր դրսում հայտնվելու վտանգի առաջ։ Դաթարից հետո կիմանանք։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. We'll be right back.
Լսեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց լուսամուտներից ներս ու դուրս. Մի կողմ քաշված առողջական խնդիրներ ունեցող դստեր հետ տիկին Շուշանիկն ապրում է, փորձելով հասկանալ, ինչպես չզրկվել նաև այն տանից, որտեղ այսօր նրանք երկուսով ծվարել են։ Սա կիսաբաց լուսամուտներն է, մենք վերադառնում ենք հեռուստատեսային տաղավար, ձեզ հիշեցնելով, որ տիկին Շուշանիկին դուք էլ հնարավորություն ունեք օգնության ձեռք մեկնելու, այցելելով մեր պաշտոնական կայք kisabatslusamutner.com և կատարելով առցանց նվիրատվություն կամ պարզապես զանգահարելով մեր խմբագրություն։ Տիկին Շուշանիկ, մեր նկարանող խմբին դուք ընդունեցիք ձեր տանը և ցույց տվեցիք տան պայմանները նաև։ Ժամանակն է դիտելու։ Այս մեր տունն է, ամուսինս մահացած է, ես ու իմ աղջիկս ենք այս վիճակի ենք։ Պատերը խոնավ է, ջուրը մեր տանով գնում է, ձմեռը որ գալիս է, տալիս է, պատերին թացանում է։ Դեղը փիչ եմ դրել, որ պատերը վառում ենք, չորանում է։ Մեկ-մեկ բլետակցում ենք, վառում ենք, տաքանում ենք։ Այս մեր գազն է, կոխնյան է, ջուրը պայթած է, շուտմանից եղել է։ Հիմա էլ ուժը չի պատում, որ ծարքեմ։ Այս մեր բաղնիկն է, տակ ջուր չունենք, ամառը ստլողանում ենք, ստղնը տաքացնում ենք, ստղենք լողանում, ձմեռն էլ ենք ստլողանում, ջուրը գազի վրա տաքացնում ենք, բերում ենք ստղ։ Ու նույնիսկ այս պայմաններից դուք կարող եք զրկվել, ինչու՞։ Մեր երեխեն, մեր աղջիկը վարկա վերցրել, տնողը ոչ չի կարող եմ ես, ասես ման պետք է բարկ վերցնեմ, ես մուծում կանեմ։ Խոսքը այն աղջկան է վերաբերում, ում քիչ առաջ լսեցինք մենք, Եվային, ով ասում էր, որ ֆինանսապես օգնում է ձեզ, կարիքներն է հոգում նաև քույրիկին։ Այն ժամանակ ամուսնացած չի եղել, որ աղջիկ ժամանակ ասը, որ օգնում ենք աշխատելա։ Հա, հիմա էլ եկավ ասես ման բարկա պետքը, պետքնա, վարձով մնում ենք, ես էլ ծնողի, սիրտս մխկտալն, ես էլ վկա գրվեցի, գնացի, հիմա ես չեմ իմացը, որ ինքը վարկ ունի, չի մուծում, 370,000, 200,000, հիմա ես չեմ կարողանում, որ տամ, եթե կարողանամ, ես ինքս մուծում կանեմ, կտանեմ, որ ինքի պարտքը կտամ։ Իսկ ձեր աղջիկը հրաժարվում է իր պարտավորությունները կատարել։ Ասմա ճուզը չի պատում, չեմ կարալ, չեմ կարում տան։ Ասելով երաշխավոր եք եղել։ Հա, ես էլ մխկտալիցս սիրտս վերցրել եմ, հիմա վախենում եմ ես տունը կորցնեմ։ Իրականում, պան Նուրիջանյան, երաշխավոր չէ, վարկը ձևակերպված է տիկին Շուշանիկի անունով, անհրաժեշտությունը գումարի եղել է Եվայինը։ Ահան, հիմա տեսեք, դուք ծնող եք, ես հասկանում եմ, ինչի եք վերցրել վարկ, բայց… Ես իրական չեմ հասկանում դեռ, ինչի եք վերցրել վարկ։ Վարկը վերցրել ասլա բուժման է պետքը, բուժում եմ անում։ Ինչ բուժում։ Չգիտեմ, ասլա ման պետքն է վերցնեմ։ Ում է բուժել։ Ինքն է բուժվել։ Ինքն է բուժվել։ Դեստեղ գիտեք շատ է պատահում, որ ընտանիքի անդամը, մյուս ընտանիքի անդամին չի կարողանում մերժել, ուղղակի այս դեպքերում, տեսեք, եթե ինչ-որ մեկը խնդրում է մյուսին իր համար վարկ վերցնել, դա մի բանի մասին է փաստում, ինքը տվյալ խնդրողը արդեն իսկ ունի վարկեր, ընդ որում ժամկետանց, ընկել է սև ցուցակ և իրեն չեն տալիս, այսինքն երբ որ ձեր աղջիկը առաջարկեց ձեզ վարկ վերցնել ձեր անվամբ, ինքը արդեն իսկ ուներ խնդիրներ ու ցավոք սա շատ համատարած խնդիր է, որ
մարդիկ չեն հասկանում, որ իրենց ռիսկով են կնքում այդ գործարքը, այսինքն ստեղ որևէ մեկին մեղադրել չեն կարող, բացի այդ քայլին գնացողներից, ոչ բանկին, ոչ պետությանը։ Այդքան վերլուծում է եւ ասում է։ Ուղարկել է 30,000, 40,000, 22,000, էդի մուծումը արել են։ Հիմա եթե թոշակը մանցը, թոշակից 15,000 վերցնում, 300 դրամ պակաս, 15-ից։ Մեկ էլ աշխատավարձը սա, մեկ է փակում է, մին տալիս են, կանալքի տակ դրած է։ Որքան ժամանակ է, որ ձեր աղջիկը իր վարկային պարտավորությունները չի կատարում։ 19 թվին է վերցրել։ 3 տարի դուք եք մարում վարկը։ Այսինքն մարելը ո՞րն է, ստացվում է, որ ձեր օրինական աշխատավարձից պարզապես պահումներ են արվում։ Եթե չեմ սխալվում 30-ից միջև 70%, այսինքն սահմանաչափը մաքսիմալ 70 կամ 75%, իսկ տվյալ դեպքում թոշակներին, եթե չեմ սխալվում, միջև 30%։ Հիմա ըստ քաղաքացին բանը գումարները գույքն են վերցնելու, այսինքն այո, իհարկե գույքն է, դա այն ամենավերջին ոնց որ սահմանաչափն է, որի վրա տարածվում է, եւ հետեւաբար տվյալ դեպքում բոլոր քաղաքացիները, որ չեն գիտակցում են, դա բացի գիտակցելը մտածում են, եթե թոշակ են ստանում, ուրեմն պետք է չլինի գիտակցել, ուն ասեմ, որ միայն ալիմենտային պարտավորությունների վրա կարող է բռնագանձում չտարածվել եւ առողջությամբ կամ հանցագործությամբ ծանր վնասի հետ կապած հարցերի վրա բացառությամբ, եթե դրանք առանձնահատուկ դեպքեր չեն, այսինքն բացառությամբ այն հանգամանքների, որոնք օրենքում հստակ նշված են։ Իսկ մյուս կողմի առարկը որակվում է որպես օրենքին հակասող առարկ, բացարձակ ոչ։ Մյուս կողմով կընտրելա, կնքելա գործարք, տվելա, նվիրելա գումարը իրան, ինչն է հակաօրինական։ Չէ, բայց ո՞րն է ապացույցը, որ նվիրել է առհասարակ։ Իր անունով վերցված վարկ է, թե ով է տնօրինել այդ գումարը, ինչ նպատակներով, ո՞րն է ապացույցը։ Ապացույցը ձեր տեսանյութներ, ձեր տեսանյութում պարզ բացատրեց, ասեց պետք է վարկ, վերցրեցի վարկ, ինքը վերցրեց բուժման համար։ Չէ, բայց խոստացել է ինքը, չէ՞ այդ վարկի գումարը։ Դա քաղաքացիա իրավական պարտավորություններ են։ Դա իրենց միջի հարցերն են, այսինքն քաղաքացիների միջի գումարային հարց չէ։ Ոչ, եթե իրանց մեջի մարդիկ իրար մեջ հարաբերություն են բարձում եւ մեկը դանակով հարուցում, պարոն Մերաբյան, պետք չի, որ ինչ որ մեկը մի օպե, տեսեք, գործարքը կնքում ես քո ռիսկով, եթե քո կանքը չի խաթարված։ Ինձ թվում է պետք չի ակնարկել նույնիսկ ընդ որում սխալ, որ կարելի է վերցնել վարկ, հետո ասել, վայ, ես տուժող եմ։ Ոչ, բոլորը թող իմանան, եթե վերցնում են վարկ, թեկուզ ուրիշի համար ու գիտակցում են, որ այդ գումարը տալու են ուրիշին, մարդիկ պետք է հասկանան, որ բանկի առաջ պատասխանատուն իրենք են։ Իսկ եթե ազդելա տիկնոջ խղճի, ծնողական որոշակի մոտեցումների, մենք հիմա տեսեք, այնուամենայնիվ, համենայն դեպս այս հարցում որոշակի բարոյական հարցության մեջ ենք նաև սա քննարկում։ Ձեր քրոջ աղջիկը այդ զրույց ունեցանք, ինչպես էր նա վերաբերում հարցին եւ ինչպես է դա երևացել ու ինչ է կատարվում, փորձել եմ ես բացատրել Եվգենիա Մեսրոպյանը նայեք էկրաններին։ Ինքն էլ մենակ կին աշխատում ու ոնենց չի, որ աշխատավարձը եսիմ ինչքանը, այն որ չոր հացին է հազիվ հերիք հասնում, սենց ասեմ, որ ասեմ ամեն ինչ իդեալական կարում է հասցնի, չէ։ Այն որ դուք մտնեք իրա տունը, իրա բաղնիք, իրա կուխնյան, դուք արդեն կհասկանաք, որ ինքը այդ տան մեջ ամեն ինչի կարիք ունի։ Աշխատավարձը, որ հիմա վարկը չի կարացե մուծի, հարկադիրանգե, գոնե պահում են անում, գոնե ինքը իր թոշակ, իր աշխատավարձը կարանա ստանա, մաքու գոնե ինքը դրանով է յոլա գնում։ Հիմա որ էդ էլ պահում են, ինքը մնում է չոր հացի հույսի, փոքր նամուսնացի գնացեք, այդ նույն աղջիկն է մորոքցե վարկի տակ, այսօր թռած մանա գալի, այս խեղճկնիկը էդ երկու կոպեկով պտի իրանց գողությունը պահպաներ, այդ էլ չի ստանում կարնա իրա գողությունը պահպանի ու այդ աղջիկը չկա կորած, այդ աղջիկն է սո իրանք թե վարկի տակ։ Ինչքան է եղել վարկի գումարը, տիկին Շանիկ։ 380,000, ըհա, եւ ամսե 200,000, 580,000, որքան եք մարել։ Դրանից մենք վաճառել ենք, իմ աղջիկը 30-ը ուղարկել է, 40-ը ուղարկել է, 22,000 ուղարկը դա։ Դե բայց հիմա ինչքան էլ տոկոս է ավելացել, ինչքան է վիճակը բարձր, որքան է, տեսեք, հարկադիր կատարման, երբ որ հանձնվում է, որոշակի գումարից հետո է, ինչքան է հիմա ձեր պարտավորությունը։ Մենք գնացել ենք բանկը, իմ աշխատավարձը փակած ա եղել, արգելափակված,
ես գնացելամ ասլա 350,000 տարեթվատա, բերեցեք մուտումը արեցեք, ես էլ տամ։ 350-ը դա 380-ի մնացորդն է, բա 200,000 վարկը, ենտեղից ինչ կան ունեք մնացորդ։ Այդ եմ մնումա։ Ամբողջովին։ Չգիտեմ, իմ աղջիկը մուծելա, թե չի։ Չգիտեմ, ասում եմ մուտում եմ։ Ցույցը բացակայում է, տեսեք, այստեղ մեկ իրավական կարգավորում եմ ես ուզում հուշել եւ ասեմ, որ արդեն մի քանի տարի է օրենսդրության մեջ փոփոխություն են կատարել, այդ բանկային գործակցների հետ կապված որոշակի սահմանաչափ, այսինքն՝ դուժեր, դուգանքներ, անգամ տոկոսների սահմանաչափի արգելք է սահմանվել եւ քաղաքացիական օրենսդրության հստակ նշված։ Օրինակ, տեսեք, քաղաքացին վերցրել է 2-ը իրար այդ 500,000 դրամ, դուժերով, դուժերը չեն կարող ավելանալ այդ 500,000-ից առաջ, որ կարողանում էին։ 1. Երկրորդ հերթին կա տոկոսային սահմանաչափ, երբ որ օրինակ դուժը սահմանված, քառապատիկը տարվա մեջ չի կարող գերազանցել։ Այսինքն հիմա ոնց որ թե մի քիչ թե մեղմացված է այդ հարցը, բայց այստեղ խնդիր կա նաև բանկերի։ Տեսեք, ես ինչու եմ շատ անգամ որ ասում եմ բարոյական նորմերին, օրինակ ես այդքան էլ համամիջ եմ, որովհետև դրանք նաև իրավական կարգավորում ունեն, եւ այնպես չի, երբ որ քաղաքացին գնաց բանկ վարկային պայմանագիրը ստորագրեց, դա նշանակում է քաղաքացին ամբողջությամբ ծանոթաց է։ Բանկի աշխատողները 80%-ների հետ կապված ես մի կարևոր բան ասեմ, էլի, ուրեմն այո, կա սահմանաչափեր, բայց կենտրոնական բանկը մի ուրիշ բան չի անում, սպասարկման վճարը։ Դրա վերաբերյալ կա արդյոք սահմանաչափ։ Այո, այո, կա, ամբողջությամբ դա մտնում է արհեստականորեն, ես իմ պրակտիկան եմ ասում, արհեստականորեն էլի նույն տոկոսներն են, ինչ որ միշտ ուղղակի անունն է ուրիշ, սպասարկման վճարը։ Ես միջև հիմա չեմ հասկանում սպասարկման վճարի իմաստը։ Չբացատրելու պայմանով իհարկե, թե վարկային կազմակերպություն է, որտեւ 200,000, 300,000 կարծես վարկային կազմակերպություններ են հեշտ տալիս։ Մեկը բանկը, մյուսը վարկային կազմակերպությունը, դա որևէ սուբյեկտը ձեր հարցին վերաբերում։ Սուբյեկտը նշանակություն չունի, կարող է սովորական քաղաքացին լինել կամ կազմակերպություն, անկախ դրանից դա արգելքը արդեն դրված է, որ ճիշտ ասած ես մի բան լուր լսում եմ ձեզ, ուզում եմ հասկանալ, այսինքն ամբողջովին ընդունելի էր ձեզ համար բոլորիդ, աղջկա պահվածքը մոր հանդ է։ Ոչ, ոչ։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք մի արտահայտության վրա, որ Տիկին Շուշանիկի քրոջ աղջիկը թույլ տվեց Եվգենյան, թողեց մոր վրա ու թռավ։ Պարոն Մուրադյան, այ հենց դա, հենց դա էր, ես որ ասում եի համամիտ չէ խոսքը։ Ես հենց դրա համար չանրադարձա, որովհետև Եվային լսեցինք, Մայրիկին լսեցինք, Եվգենիայի խոսքը ինձ չհամոզեց, որ նա թողել է, թռել է, միգուցե։ Բայց ի՞նչ է, չէ՞ որ թողել է, մարդը կարող է մեր հյուրին տալ։ Դուք օրինակ այսօր կցանկանաք ձեր աղջկա դեմ դատարան դիմել, նրանից գումար պահանջել։ Պարոն Ուրիջանյան, ես համաձայն եմ կլսեմ ձեր հարցի պատասխանը, բայց եկեք այդ հարցի պատասխանը վերջում լսեմ։ Ձեր քննարկումից հետո Տիկին Շուշանիկը թե ինչ եզրակացություն կանի քննարկումից հետո, թույլ տվեք ձեր հարցին պատասխանել։ Տեսեք, ինչի օրինակ ինձ համար կարևոր չի այս պահին աղջկա վարքագիծը։ Ես կարծում եմ, որ որպես այսպես տեղեկատվական լայն հարթակ եւ մենք ունենք առաքելություն, ինչը ես չէի ուզի լինի։ Ընդհանրապես քաղաքացիա իրավական շրջանառությունում գործարքների մասով անձին կնքում են ռիսկով, այդ բառը հենց կոնկրետ շատ լավ պետքա ֆիքսել, ռիսկ։ Ու երբ որ դու գնում ես ռիսկի, մտածում ես կարող ես հետո զոհականացվել, իմ համար դա անընդունելի է, տվյալ անձի շայց։ Հիմա տեսեք, տիկնոջը մարդկայինորեն միանշանակ կարելի է կարեկցել, բայց պետքա լինի ավելի իրատես մասնակետ, տվյալ դեպքում կարծում եմ կարող ենք լինել փաստաբանները, որպեսզի շատ չոր բացատրել, որ եթե դուք հիմա նստեք նեղվեք, դա ձեզ չի օգնելու, նույն ձև չի օգնելու այն մայրերին, ովքեր հիմա ձեզ կտեսնեն, կմտածեն դե հենա եկավ, իրան օգնեցին, գնանք մենք էլ վերցնենք վարկեր։ Հասկանում եք, ձեր զոհակ ասում եմ վնասա բոլորին։ Էլի ասում եք մարդկային եւ բարոյական, բա այդ օրենքները հենց այդ մարդկային եւ բարոյական նորմերի վրա չպտի հիմնված լինեն։ Արդյոք դրանք չեն նույնականացվում։ Օղջամտության սահմաններում, այո, իսկ օրենքը եթե կարգավորի, ի՞նչ որ ծնողը կարա ոչինչ հաշվի չառնելով իր երեխայի համար ինչ որ բան անի։ Հատկապես եթե շատ ես օղջամիտա, որ բանկը ամեն անգամ դնի հարցակննի վարկը։ Տարբեր դեպքերի մեջ ծնողների մերժումը նույն վարկային պատմության մեջ, որ բաբոն վարկի համար երաշխավոր ենք, ու մեր տունը կորցնենք, սա էլ ենք մենք բազմաթիվ անգամ լսել։ Տիկին Շուշանիկ, ձեր աղջիկը բացի ձեզանից վարկ ու պարտք այդ հարաբերությունների մեջ ուրիշ մարդկանց է ունի, ինքը վերցրելա, չի կարող մարի, էլ այդ պարտքը ունի։ Ինչքան չգիտեմ, էդի չգիտեմ, մի հոգուց 2, 10, 20 շատերից է վերցրել,
չգիտեմ, ես էի վերցրել ապարտանում են տիկի Շուշանիկ, մի ռոպե, մի հատ հասկանա, ոչինչ չգիտի, ինչ վերաբերում աղջիկան, հիմա պաշտպանում է Ձագին, ուզում է լուծի խնդիրը, բայց միան ժամանակ չի ուզում աղջիկան ցածրացնի, ինչպես տեսանյութում, ինչը բնական է, հասկանում ենք, մայրիկի պահվածք է, այո, բայց մյուս կողմից աղջիկա պահվածքը բնական չի, ձեզ խաբել է, խաբել է եւս մի քանի հոգու, ես վարկած եմ ասում, եթե պարզվեց ձեր մոտեցումը, վերաբերմունքը ոնց կլինի, ձեզ խաբված որ զգաք, ոնց կլինի, ոչ մի կերպ, չէ, բայց դիքի Մերաբյան, փաստորեն մայրը հանդուրժում է նման կերպ արի մայրը, այդպես, որ բոլորս մենք թևեր փռեցինք, ասեցինք, գիտեք, երեխայի համար, ուզում է ամեն ինչ, որ նման կերպ արի մայրը փաստորեն հանդուրժում է աղջկա շարունակական հանցագործությունները, որովհետև սա հանցագործությունն է, դիքի Շուշանիկ ջան, ի՞նչ անի, կանգ առնեցի աղջկան, այն իր դեպքում, երբ որ դիմեց իրան, ասի չեմ տալի, արդեն տվելա եւ հետո իմացելա, դուրը փագի ու դուրս գալու մետանի, դիկի Մանուկյան տվելա եւ հետո իմացելա, որ բան մի քանի մարդկանց էլա նաեւ տվել, եթե ձեր երեխան չարություն անում կամ վատ բան, ուրեմն հրաժարվում եք, ուրեմն մեկ անգամ եմ զգուշացնում, նույնը կանեմ, երկրորդ անգամ, երրորդ անգամ, բայց կաչապ, եթե հրաժարվի, չէ, երեխայից, բացատրելով, եթե լավն է երեխասը, եթե վատն է երեխա, բայց ինչի՞ եք այսքան ծայրահեղացում, եթե վերջին անգամ ձեր աղջիկը Եվան երբ է ձեր տան դուրը բացել, 20 թվականին օգոստոսի 2-ին ամուսինս տանաստնաբուծական երկու տարի առաջ, պաստորը, երկու տարի առաջ, եկեր դեկտեմբերի, ախ դա ինչ կապ ունի, դեկտեմբերս, ծնողը եթե երեխային սիրում է կամ կապ չունի, բայց սերը ինչ կապ ունի պարտավորությունների հետ, սերը հենց պարունակում է ամեն ինչ, եթե ես սիրում եմ ինչ-որ մեկին, այս ոնց է ստացվում, ծնողական սերը պիտի ունենա պարտավորություն, զավակի սերը չի պիտի ունենա պարտավորություն, չէ, ես ուզում եմ հասկանալ, չեմ ասում, որ զավակն էլ չպետի ունենա, բայց ես կինը սիրում ա, ձեր ասած սերը տանում է շարունակական սխալների, իմ ասածը չի է, սեր երևույթ իգնիրանով, նշանակում է անմնացորդ նվիրում, առանց վերապահումների, մի ապտակնել երեխային, իհարկե խփել, դա փոխաբերական, դա նորից սիրո արտահայտում է, որ սաստել կամ սովորեցնել կամ զգաստել, իմ արդեն սիրո արտահայտմանով ինչ ձև ունի, դա արդեն սուբյեկտիվ է, եւ չես կարող մեղադրել մարդու, որ դուքի ես անմնացորդ նվիրվելով սիրո, անմնացորդ նվիրվելը կանխել, խնդրում եմ, ես ձեզ հասկանում եմ, դուք ուր եք տանում, բայց դուք էլ եք մայր, երբ երեխան մոտենում է մորը եւ ասում է առողջական խնդիր ունեմ, վարկի տակ դիր, ես կմարեմ, ու մի երկու-երեք անգամ գումարա վճարում, այնուհետ կորում, այստեղ մորը մեղադրելը մի քիչ այն չի, այստեղ երեխայի դաստիարակությունն է, ինձ համար դեռ մեծ հարցականի տակ է, արդյոք Եվան ունեցել է առողջական խնդիրներ այդ վարկային գումարները վերցնելով, դրանք լուծել է կամ կարողացել է, փորձել է լուծել թե ոչ, բայց դրան մենք դեռ կանրադառնանք, ու ինչու է մեր այսօրվա ամբողջ քննարկման ընթացքում տիկին Շուշանիկը էլի մի կողմ քաշված, մենք կխոսենք դադարից հետո։ Մեր գործընկերն է Պասադինա քաղաքում գործող LA Few Hair Clinic-ը։ 21-րդ դարում ճաղատությունը այլևս խնդիր չէ, երբեմնի խիտ մազերը հնարավոր ու կարելի է հետ վերադարձնել։ Այս հարցում ձեզ կօգնեն մազերի փոխպատվաստման նորագույն լուծումները։ Ժամանակակից տղամարդը չի կարող նման խնդիրներ ունենալ, վստահեն LA Few Hair Clinic-ում։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն։ Անշարժ գույք գնելը այսուհետ հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուր։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքը եւ ձևակերպել վարկը։ Ի դեպ, նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուրը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուրը, Elevated Living Realty։ Վերջին տարիներին Շուշանը Չարենցավանում գտնվող այս տանն ապրում է իր 36-ամյա առողջական խնդիրներ ունեցող աղջկա Անուշի հետ։ Ես ունեմ առողջական խնդիրներ, աղջիկս իմ հոր մահից հետո առողջական խնդիր ունի։ Շուշանի խոսքերով աշխատանքի միջոցով քիչ թե շատ կարողանում էին իրենց առօրյա ֆինանսական խնդիրները կարգավորել, սակայն ավակ աղջկա խնդրանքը մերժել չկարողացավ։ Մրաղջիկը եկել ասել, մամ վարկա պետք է,
պետքա։ Մինքը ես որպես վկա վերցրել եմ, հիմա մեկ մուտում ամեն չէ։ Այսօր Երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում Շուշանը կպատմի իր հաղթահարած և շարունակվող դժվարությունների մասին։ Մի կողմ քաշված, կիսաբաց լուսամուտներից ներս։ Չարենցավանում ապրող տիկին Շուշանիկը վերցրել է առողջական խնդիրներ ունեցող աղջկան ու մի կողմ է քաշվել։ Պատճառների մասին մենք փորձում ենք հասկանալ այսօր Երկրի TV Մեկ Թոք շոուի տաղավարում։ Սա կիսաբաց լուսամուտներն է, հիշեցնում են, որ տիկին Շուշանիկին և նրա դստերը հնարավորություն ունեք օգնելու, այցելելով մեր պաշտոնական կայք կատարելու համար առցանց նվիրատվություն, kisabatslusamutner.com, ինչպես նաև կարող եք մեզ զանգահարել, խմբագրություն ձեզ էկրանին հայտնված բոլոր կոորդինատներով։ Մենք փորձեցինք Եվային էլ ուղղել ուղիղ հարցեր, վարկի, մայրիկի պարտավորությունների և այս գումարների մասին։ Եվայի պատասխանները հենց հիմա լսում ենք բոլորս։ Ես էլ տուն չունեմ, ես էլ վարձով եմ ապրում, վաղցկա ասենք վարձով կամ լինում ասենք ինչ-որ տենց տուն, գյուղի բացելի, իմ տունը չելի, վարձ ուղակի 8 տարի այս ամուսնացած եմ, բալիկ չէի ունենում, վարկ են վերցրել, բուժվել եմ բավականին ժամանակ, մայրիկից էլ եմ խնդրել, որ ինձ համար վերցրել, որ ինձ տա, ես էլ ոնց որ այդ վաղ ամուսինս աշխատում է, անասուն պահում է, այդ վաղ կարողանում էի տա։ Եղավ մի պահ, որ չաշխատեցինք, այդպես հավաքվեց, այդ վարկը ոնց որ իր անունով է, բայց ինձ համար է եղել, ես չեմ կարողացել տալ, հարկադիր ենք ցել, այդ հարկադիրը բավականին շատ ոնց որ մեղում են, աշխատավարձն են պահում, չեն ճիշտ կարողանում ստանալ, ես էլ ասենք օրենքից ոչ մի բան չեմ ստանում, անապահով խավա, բայց ես էլ պետությունից ոչ մի ձեզ ոչ մի օգնություն չեմ կարողանում, ասենք ոչ մի ծրագիր, ոչ մի բան, օրվա բանով, թե ամուսինս աշխատի, այնքան թանկ ամեն ինչ է, հազիվ աշխատածը, մեր ապրելը, մեր գոյատևելը, ընթացքում եթե կարողանում եմ, ուղարկում եմ, ասենք քիչ ասում եմ այդ վարկից մարվի։ Հասկանամ երիտասարդ զույգը նախ առաջին մեկ, ինչի է սպասում պետությունը իրան ինչ-որ ծրագրերի մեջ ներգրավի, օգնություն տա, ինչ-որ սովորել են բոլորը նստեն ու պետությունը իրանց օգնի, որովհետև իրենք անապահով ընտանիք են, չգիտես ոնց են դառնում տենց, գնացեք աշխատեք, մեկ, երկրորդը, գումար չունեմ, երեխա ինչ-որ զոհիտ կերպարա ուզում ընդունի, որ երեխայի ուզումի ունենայի, մայրս օգնեց, վարկ վերցեց եւ այլն, գումար չունես, մորը դուռը բացի գոնե, տես ոնց են ապրում մայրդ եւ հիվանդ քույրդ, ինչ են ուտում, եւ այն դեպքում, երբ որ այդ գումարը մայրդ վաստակում ա ու տալիս ա քո վարկերը, դա բարոյա լքված տեսակ ա, որը ավաղ շատ ա պատահում, որ ծնո, այո, դա բարոյա լքված տեսակ ա, այն զավակը, որ իրա մոր դուրը չի բացում, գումարած դրան վարկա թողում մոր ուսերին, թոշակառու հիվանդ քրոջ ուսերին, նա ինձ համար բարոյազուրկ տեսակ է։ Ինչ անի, գնա իրան վաճառի եւ դու աշխատի, պարոն Մերաբյան, ձայնից երևում է առույգ երիտասարդ ամուսինը գլխինքին, ոչ հարեն պահում, ինչ ձայնը գնահատել առողջական եւ ֆիզիկական տվյալները, մի քիչ ավելի խիստ գնահատեցիք, քան կարելի է, եւ պետք է գնահատել, որ եղել է իրավիճակը։ Փաստացի կինն ասում է մի բան, ես գումարները վերցրել եմ, հիմա ով ուզում է հավատալ, ով ուզում է չհավատալ, ձեր աղջիկն ասում է, որ երեխա ունենալու վրա է ծախսել, ցանկացել է ունենալ երեխա, վարկ է վերցրել ձեր անունով, ունեցել է երեխա, երեխան մեծանում է, իր դժվարություններն էլ շատ են, բայց տեսեք ոչ մի կոնկրետ պատասխան, դե երբ կլինի կտանք, տարբերակն է, կլինի կտանք, որովհետև մարդկանց մոտ նախ երեխայի ունենալու պահը, ի՞նչ է դա փոխում,
Այսինքն այդ ինֆորմացիան ինչի է Եվան տալիս, որպեսզի իրեն խղճան ու մեզ մոտ ընդհանրապես, իմ կարծիքով, ես դա նկատել եմ մեր հասարակության, մենք շատ ենք սիրում փնտրել զոհեր, բայց կարող միայն ժամանակ ունեցել է, չէ՞ խնդիրներ, պարոն Նուրիջյան, մորտան հաշվին երեխա ունենալը ինձ համար լուրջ պատճառ չի, թող գնար, չգիտեմ, բայց միևնույն է, դուք պնդում եք, որ դա ոչ մի իրավական բան չի նախատեսում, եւ այդ մարդը իրավական բան նախատեսում է, հետեւյալ աղջիկը ընդունեց, որ պարտք է մորը, չէ՞, իր համար է վերցրել, մայրը կարող է թեկուզ էս ապացույցներով դիմել դատարան, աղջկանից պահանջել գումար, մայրականի նման բան իհարկե ոչ, հիմա որտեղ եք դուք ընտրում այդ կորած սև կատվին, զոհին եւ այլն, մայրը չի ցանկանում, չունի կամք արդարադատությանը դիմելու, դատարան դիմելու, աղջիկն էլ ապրում է իր համար, որտեղ աստեղ խնդիրը, եթե ոչ երկու հոգու միջև, իրենց անուններով, պարոն Ուրիջանյան, մեր մասով ասեմ, կա սոցիալական անպատասխանատվություն մոր հանդեպ, մայրիկի առողջության հանդեպ, որտեվ եթե հիմա հիվանդ քույրը մնաց առանց այդ խնամքի եւ առանց այդ ֆինանսի, չգիտեմ, Եվա, երևի թե պետք է այս ամենից մայրիկին ազատել, երևի դիմեմ Եվային, այդքանը հիմա կարող եմ անել եւ ամբողջ պատասխանատվությունը վերցնել սեփական ուսերին, որտեվ դու տանը ունես տղա մարդ, ունեք տնտեսություն, ոնց հասկանում եմ, իսկ մայրիկ ունի ինքը իրեն եւ ունի իրեն բաժին հասած հիվանդ երեխան։ Տեսեք, ես կարծում եմ ցանկացած ծնող պատրաստ է անգամ այդպիսի քայլերին, ես համաձայն եմ պարոն Մերաբյանի այն ասացին, այն սիրո ասացին, որովհետև չպետք է նաև միջանձնային այդ հարազատական հարաբերությունները սրել, եկեք ես ինչու եմ այստեղ միշտ թաքնված, ինչ որ ոչ թե մեղավորություն փնտրում, փորձում եմ, որպեսզի յուրաքանչյուր իր լիազորությունները եւ իր պատասխանությամբ գործի, որովհետև եթե օրինակի համար բանկը մերժեր տիկնոջը, համոզված եք, մենք այս իրավիճակին չենք հանդիպի եւ այսպիսի հարաբերությունը լարվածություն չի լինի։ Թե ես չեմ, բանկը պետք է մերժեր, տեսեք, ես նորից եմ ասում, քաղաքացին նախ շատ ցավալի է, երբ որ քաղաքացին ապրում է իր դստեր հետ, որը տարապում է հոգեկան որոշակի ունի որոշակի խնդիրներ եւ դա շատ ծանր բան է, այլ հարց է, այստեղ պետությունը պարտավորվածություն ունի, կարող է քաղաքացին խնամել թե ոչ։ Եվ երկրորդը, քաղաքացին գնացել է բանկ, պայմանագիր է ստորագրել, եկեք չթաքցնենք իրականությունը, բանկ գնալուց նորմալ, անգամ փաստաբաններ, անգամ իրավաբաններ այդ պայմանագրերը չեն կարդում, ինչի մասին է խոսքը։ Բանկի աշխատողները ներողություն, վեճա մոր ու աղջկա միջև։ Տեսեք, հասկանալի է, բայց մենք բանկը մերժեր, ասենք աղջիկը երեխա է ու հոգեր են ապրում, բանկը մերժեր։ Տեսեք, տարօրինակ է, էլա։ Իմ ասածի իմաստը այլ է, երբ որ օրինակի համար բանկի աշխատակիցը տեսնում է մայրիկը եկել է, եւ բնականաբար ես համոզված եմ, որ աղջկա հետ են գնացել, ասեն այստեղ ստորագրի, երբ որ բանկի աշխատակիցը ինքը հասկանար, որ իրականում ոչ թե վերցնողը մայրիկն, այլ իր անունով են անում, նա պետք է մերժեր։ Ես ինչու օրինակ բերեցի, ասեցի, եթե օրինակ գալ ուրիշ քաղաքացուց ուզեր, ոչ թե բանկին, քաղաքացին հետաքրվելու էր, ինչ ունի, ինչ չունի, արդյոք ում համար է վերցնում, եւ երբ որ քաղաքացին համոզվեր, որ իրականում մայրիկը չի լինելու պարտապանը, այլ լինելու է դստեր, նա դստերը մերժել էր, որովհետեւ դստերը մի քանի հոգու նման իրավիճակի մեջ արդեն գցել էր։ Ձեր շրջապատում բոլորն էին ասում, որ դուք ունեք ցամաք հացի խնդիր անգամ, այ այդ հարցում, ձեր կենցաղը բարելավելու հարցում, ձեզ օգնելու հարցում, ձեր դստերը օգնելու հարցում մենք անելիք ունենք։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը իր գործընկերների միջոցով ձեզ տալիս է սնունդ, որը վստահ եմ երկար ժամանակ կբավականացնի, եւ անհրաժեշտ իրեր, որոնք ձեզ պետք են, ձեզ եւ ձեր դստերը, ինչպես նաեւ մեր գործընկեր Վանա գրուպի կողմից զուզու եւ բոնդեսերտ ապրանքանիշով քաղցրավենիք դարը կյանքը մի քիչ ավելի քաղցր դարձնելու համար։ Սիրելի հեռուստադիտող, յուրաքանչյուր որոշում կայացնելուց առաջ հիշում ենք, անկախ փոխհարաբերություններին մտածում ենք, ցանկությունների դեպքում, եթե դուք խնդիրներ ունեք, նաև կարող եք դիմել մեզ։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, դահանդիպենք սկսեցուց։